Մերը տեղ հայկական արտադրության առաջին արտադրանքն է աուդիո գիրք, խոսող գրիչը, գրքերը, այբենարան, տարադարան եւ քարտեզը։ Այս գրիչը աշխատում է բոլոր տեսականիների համար։ Երբ որ միացնում ենք գրիչը, որ մեկը որ ուզում ենք, ենթադրեն կենթանաբանական այգին ենք ուզում, ակտիվացնում ենք։ Դե, սկսեցինք։ Ձեր մոտ այս դիրքերում մենք կարողանում ենք ակտիվացնել ինչն ենք ուզում։ Կենթանի հետ եկել ենք կենթանաբանական։ Այս դիրքում պատմում է հեղինակը, այս դիրքում խոսում են գործող անձիկ։ Այստեղ գրված է, որ եղնիկի երկարությունը կարող է հասնել մինչև 2.5 մետրի։ Այսինքն ես հիշում եմ կենթանաբանական այգին։ Այս դիրքում խոսում են գործող անձիկ։ Ուրեմն առաջին դիրքում հեղինակն է խոսում, իսկ երկրորդ դիրքում գործող անձին։ Իսկ այստեղ մենք ունենք խաղ Վիկտորի։ Հարցեր է տալիս այս էջից, որ պիտի կարողանան երեխաները գտնել։ Հաջորդ էջը նույն սկզբունքով է աշխատում, ուղղակի պետք է ակտիվացնել այս էջում։ Ենթադրենք ուզում ենք անցնել լեզուների աշխարհին, ակտիվացնում ենք այստեղ։ Արդիբուք լինգվա լեզուների աշխարհում։ Սա սովորեցնում է 7 լեզու։ Հայերենից բացի անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, չինարեն, իսպաներեն եւ ռուսերեն։ Որ լեզվի վրա որ կանգնում ենք, տեսեք ինքը խոսեց անգլերենով։ I am 10 years old. Ուզում ենք ենթադրենք ֆրանսերենը։ Je suis un élève. Ուզում ենք իսպաներենը։ Son armeno. Ես armenն եմ։ Ու կան երկեր, խաղեր, նորից նույն ձևով երկերը գրել են հեղինակային հատուկ այս գրքերի շարքի համար։ Այս լինգուան ունի շարունակություն նաև հետագա թեմաներով։ Ուզում ենք Երևանի մասին, Երևանում տոն է, ակտիվացնում ենք այս գիրքը նույն ձևով, նամիատեսնեք, ու նույն սկզբունքով Երևանի մասին պատմում է բոլոր հետաքրքիր պատմություններ, ինչպես է ստեղծվել, գործող անձիկ են հետո խոսում։ Եվ նորից խաղ Վիկտորինա։ Ունենք շատ լավ երգեր, որը հենց մեր գրքի համար է գրված։ Երկը գրել է Քրիստ Մանարյանը, հատուկ հեղինակային հենց այս գրքի համար։ Սա այբենարան է ու շատ ինֆորմատիվ է։ Ուրեմն, քարտերով, խաղերով, հանելուկներ, գտիր բառը, գտիր տառը, ուրեմն, որ տարով է սկսվում, այ այսպիսի խաղեր կան, որոնք սովորեցնում են տարերը, բարերը, ահա, այսպես բարերը, որոնք սկսվում են Ս տարով, հետո եւ այսպես մյուսները, բոլորը նույն ձևով տուն, եւ հետո խաղերը, առաջադրանքներ ունի խաղերի մեջ, այստեղ կա երկը, Վանդակում պարկած է նորամանկուշե կավե նա քնա, իսկ եւ ունենք այբենարանի երգը, տեսեք Մեսրոպ Մաշտոցի վրա կանգնում ենք, պատմում է Մեսրոպ Մաշտոցի մասին։ Մեսրոպ Մաշտոցն ավոստեց ածված մեզ տավեր տավեց Հայոսեզում սովորենք, տարեր փորձ կանգնենք, Հայոսեզ։ Ջ։ Էստեղ տարերնա։ Գ։ Հ։
Գրիչը աշխատում է նաև քարտեզի համար։ Քարտեզը բացահայտիր աշխարի վրա սեղմում ենք ու արդեն սկսում ենք գնալ ամբողջ աշխարով ճամփորդելու։ Ամբողջ աշխարի ատլասի ինֆորմացիան պարունակվում է այս քարտեզի մեջ։ Պետություններ մայրաքաղաքներով, գետեր, լճեր, աշխարի տեսարժան վայրերը, Հայաստանի Հանրապետության քարտեզը, մարզերը, տեսարժան վայրերը, Լեռնային Ղարաբաղը, խաղեր, հետաքրքիր գանձերի կղզի եւ այնը, որ այդ խաղերով նաեւ ամփոփում է, թե ինչքան բան սովորեցին երեխաները, ավելի շուտ ոչ միայն երեխաները, այլև մեծերը, նույնիսկ աշխարհագրական ֆակուլտետի ուսանողները վերցրել են։ Շատ մեծ ինֆորմացիա է պարունակում։ Մայր ցամաքները ամբողջապես պետություններով, քարտեզներով, գրեթե աշխարհի բոլոր պետությունները։ Մեկ անգամ գրիչը ձեռք եք բերում, տեսակ ինչպես ակտիվացնում եք, եւ բոլոր պրոդուկտների վրա կարողանում եք մի գրիչով աշխատել։ Արժեքները, գրիչը 18,500 դրամ է։ Գրիչը կարող եք ձեռք բերել մեկ կոմպլեկտի հետ, հետո առանձին-առանձին պրոդուկտներից, որը կցանկանում։ Այբենարանը 5,000 դրամ, Երևանում տոն է և կենդանաբանական այգին 7,900 դրամ, քարտեզը, արդիմապը և լինգուան 9,900 դրամ։ Եվ կենդանաբանական այգին ծանը 5,900 դրամ գրիչի հետ միասին։ Մեկ բան ևս, որ շատ կարևոր է, այս գրիչը աշխատում է լիցքավորմամբ։ Դա շատ կարևոր է, որ անընդհատ էլեմենտներ փոխելու խնդիր չի լինում ու լիցքավորելու բավականին երկար աշխատում է, ձայները ամեն ինչ նախատեսված է եւ այդ ամենը դեցիբելները հարմարեցված, որ երեխաների համար ընկալելի լինի ու շատ բարձր չլինի։ Մեր պրոդուկտը ձեռք բերել online այցելելով ArdiBook.am կայքը, որը ունենք, մեզ կարող եք նաև տեսնել ու մեր պրոդուկտը ձեռք բերել Ռեյմայում, Մեգամոլում։